Ուրեմն Ծիրանի գներն է կարևոր։ 400-ից ամենալավը 800-ից, ես 300 էլ տեսա։ Հա, էլ 600-ը, անայտ 800-ն է գերադասում։ 300 էլ կա։ Իգրան ջան, մի հատ էս սեֆթութի գինն էլ ասա էլի։ 1000 դրամ է դիմանում։ Սեֆթութը 1000 դրամ։ Այն մեկը 800 էր, չէ՞, Իգրան։ Հա, դա էլ է տենց էլի, ոչմ 200-300 էս կամենքում է։ Էս արդեն բանա բալադուս եկե։ Չէ, սպանկա ունեք։ Սպանկա, սպանկեն ինչ արժի։ Մեր սպանկան հասել է արդեն երևի։ 700 դրամը սպանկինա։ 700 դրամը սպանկինա։ Իսկ հայերեն սպանկա ոնց է, դե ասա։ Ոչինչ։ Էս էլ կերաս, կերաս ինչ կան։ Հայերեն կարանք ասենք։ Կարանք ասենք։ Ինչքան է կերասը։ 800 դրամը կերաս։ 800 դրամ։ Լավ, այսքան ասենք, էս էլ սմարը։ Հա ջան։ Կերասն էլ ինչ գնի ասես կա էլի։ Հա, մի խոսքով էս գները, որ ասում եմ, հալած յուղի տեղ մի ունտունեք։ Էս մարոջինան։ Հավի գներ, հա դեսի։ Մտի 2000 դրամ։ Հա, 2000, այդ մեր մոտ ասում են 2000 ասում ենք, չէ՞, տենց են ասում։ Կլուբնիկան, ելակը։ 1800, խոսքը 2000։ Եհ, էս մանրը ավելի համով, չէ՞։ Հա։ 1800-2000, չէ, շնորհակալություն, ինչ որ հետաքրքրում էր իմացանք, բանջարեղենը թող չիմանան, գաղտնիքը, ստրատեգիականս, ոնա, զենքը։ Դե ես վարունգը 600-ով առա։ Անայտը վարունգը 600-ով առա։ Տիգրանի մոտից ես առա, թե ուրիշտեղից, Տիգրանի մոտից։ Լավ, ես էլ պաստորեն Տիգրանի Տիրանները գնացինք, չէ, անայտ անայտը գործ անում։ Դերա հավաքում ինձ համար։ Մնացինք մենք ու մերոնք ողջույն։ Ողջույն։ Հունիս ամիսնա, չէ՞։ Այո։ Դնում ես, ինչ լավ գիտեմ։ 23-ը արդեն, Արմեն։ Հա։ Թե 22-ը, այդ հերախոսը։ Դարձը, դարձը 3, չէ՞։ Հա, 3 էր, ուրեմն այսօր 22-ն է։ 23-ն է։ Դարձը 22-ին, չէ՞։ Լավ, անպատրաստ դուս ենք եկել եթեր, հայեր ջան, կներեք։ Ժամը 4-ն է։ Ես իմ մասը պատրաստել եմ, 26-27 աստիճան ջերմություն է։ Ես փողոցը սարքել եմ միակողմանի, որով ես գնում եմ։ Հիմա որ 22 июня, ровно в 4 часа нам сообщили, что началась война. А это лишь мама дерка. Կարելի մատ գեղեցիկ երկեր անա այդ բանաստեղծություն սարքեցիր։ Սաղ Երևանը միրգ ու բանջարեղենը։ Ծիրանը լիքը, լիքը։ Ծիրանը, բայց ասին Արտաշատում ինչ որ 80% վայրի է, որ տարբել է։ Բայց ես Տիգրանին հարցեցի, ասում է, չէ, 80 չափազանցում են։ Իսկ նախապատրաստում են, որ տանեն Ռուսաստան, չզարմանանք, ասքի ասած քիչ։ Չէ, դու իրանք հենց կակրաս ասեցին, որ դուրս են տանում, արդեն 40 տոննա տարել են դուրս։ Հա, չեն թաքցնում։ Այնի դեպս մենք հենց որ պակասություն չենք զգում, տենանք։ Հիմա գնանք նոր զովք։ Մեծ խոլադիլնիկներ, կրուզակ։ Բանայինք Ռուսաստան։ Սիրանը չէ, սաղարնեինք, էլ անդան չվազվզեինք։ Հետեց բաց է համը ենչի, չէ, խոլդի մեջ պահես։ Չէ, խոլդի մեջ, խոլդի մեջ բացի բալից ու մալինայից, ոչ մի, դե մեկ էլ մոշից, ոչ մի բան իմ աշխունի պահել։ Հա։ Կլուբնիկան, Ծիրանը մի տարի են Ծիրանտիկ պահեցինք, ոնց է խաշած լինել։ Ես չկարացա ուտեմ, ստացինք դեմ սա։ Այս ճանապարհը մերն է, ես էլ կանգնել եմ։ Եկանք Նանսեն փողոցից մեր Ջուղայի փողոցը։ Մի վաղ ցտեղ ինչքան առևտուր էինք անում։ Այսինքն սաղ առևտուրը ես խանութներից անում էինք, էլի։ Դե որտեղ իշխանություն չկա։
Այստեղ գաստրոնոմներ կողնե հացի խանում։ Հա, դե կենտրոնից համարյա բան չենք քաշտալի, չէ՞։ Շատ ստեղ ենք։ Դե գիտես, նախ այդ ժամանակ ամեն ինչ դիֆիցիտ էր։ Հա, ճիշտ է, հենց անր տարիներին ես հիշում եմ, հավի հերթ կանգնել եմ ինչ-որ համալսարանի կողքերը։ Դե դու ծանր տարին էր, Դավիթը փոքր մսի հերթ, հավ բանի, ձվի հերթ, ամեն ինչին հերթ էր։ Դավիթը ձերս ես հերթ էի կանգնում, շերերը Դավիթը փոքր, ձերքս ես հերթ էի կանգնում։ Այո։ Ես մաց գիրային ես էր է, խաբար չենք։ Խաբար չենք։ Հա, ես է խելքս պինպոնգ բիլարդ բանին տված թապարում է իստենդը, ապետք մարդը մեր է։ Գալիս է իր պատրաստի ամեն ինչը տանում։ Հել մի ասը։ Լավ իմիջ մեյքեր կլնես անետ։ Կարուցում և կարուցում են։ Եմ մեկ, ես երկու։ Դե նա ծած էր, նա բարձր շենք չեր։ Նա, նա առանձնատան։ Ես դիպիտ կամերի պես, հա։ Նման էր։ Կեքը բաց ինչ վատ երևույթ կարել։ Ասենք Գյուրջան փողոց, նա տունդ միջում տնկում այդ։ Ահա Գյուրջան փողոց նոր փոսեր են փորում, զովքը ավարտեցինք, հիմա տուն, իմիջալյուց, շուկայում մոտեցավ մեր նայողներից, ստեղ զողքի կողմերն ապրում, են մոլդովականի վրա էլ բուտկա ունի։ Դպրոցի կողմերը, հին դպրոցի ես կողմերը, Բաղյան փողոցի վրա, Բաղյանի հետ խաչմերուկն աստեղ, դեաձև, Դեաձև խոսքն էլ է, չէ, դեքիր էտ ռուսեր են տենա, հետե, հայերնը չի երկե։ Հա, մեր նայովնա, ուրեմն ասմա ոնց էք, ես ուր եք կորել, ասմա ոնց ուր եք կորել, ամենուր նկարում ենք, ոնց ասմա, բա չկակ, էտ ինչ եմ ասում, երեկվա խոսակցունը հիշեցի, ասմ եմ, գրվի այն գիր, գրված չես, չէ ասմա գրված եմ։ Զանգակը չի սխներ ինձ ասեց։ Զանգակը մի կողմ, բայց գրված, գրվածն է լավ պրինցիպի, դե զանգակը այ հարկե ավելի հուսալի է, որ սխնում ես, բայց մի բան հիշեցի հայր, մեզ հաճախ ասել են, օրինակ Նելին մի երկու անգամ ասեց, մեկ էլ գրվածից ասմա դուրս եմ թռնում, ձյաձը Արմեն ասմա, նորից եմ բան անում, գրվում, նայում եմ տնում եմ դուսաթեռը, այր ջան, համ գրվեք, համ էլ ովքեր գրված է, մի հատ այդ ստուգեք, այդ էլ ատենց ելնում, այդ պաստորեն պատրիոն էլ ատենց ելնում, նեկ էլ ինչ-որ դիսլայն ես դարնում, չեղաց տեղը, մի խոսքով, դե պատրիոնը ես անընդհատ ամսվա սկզբին, թե երբ որ փողը գալիս է, ուղարկում եմ, որ ստացա, որ իմանան մերոնք, ովքեր գրված են, ու դիսլայններին էլ խնդրել են ամեն անգամ մեսինջերով, բայց մեսինջերով չէ, մեյլով, բայց այդ էլ չեն նայում մերոնք, մի խոսքով, ու խնդրում եմ դիսլայնի ժողովրդին, որ կամ կենսել անեն, կամ էլ մի հատ տենան ինչի է այդ դիսլայնը, ասենք Ռուսաստանի ժողովուրդը կարաչանանգստանա, որտև ընդեղ պարզա է, բանկային համակարգերը և այլն, Գարեգինի հետ երեկ պարզեցի իմիջայլոց, ինքը դիսլայն էր դարել, բացատրեց, որ այդ բանկային համակարգից է, ինչ-որ մտքովս չեր անցել, չգիտեմ ինչի, ես էլ մեր ընտիր պամիդորների հուշերը։ Են վերևի սարից տորմզները բան ա եղել։ Ում տորմզները։ Ես այս ավտոբուս։ Ես։ Մեջնել շոֆերը չի եղել։ Հա, այդ է։ Մի շաբաթ առաջ ինձ պատմեց Մոնիկան։ Ուր գնացել ա երեք հատ մեքենա ա լղջել, լավ ասում ա մեջ մարդ չի եղել։ Յա, ես սուս կարելու։ Դե դրանում մի հատ քան են դնում, էլի չէ՞։ Տակ։
Այդ պոմիդորն է մտածում, այդ հելենայի, սովետի վաղ չէ, այդ դժգո էինք պարզը, պոմիդորը, այկ էլ գորում էին, պոմիդոր են ստացը սապալ թապալ վազում էինք, բայց հելը տես ինչ հետաքիր բանա, հաստոր եմ, որ պոմիդորը պետականը նկատի ունեմ, ոչ մի պրոբլեմ չկա վաճառվելու, էլի, էլ ոչ մեկը չի ինգնում ինչ որ սորտեր հնարում, որ կեղևը հաստլնի, երկար մնա, ոչ մեկին պետ չի, դրա համար ընտիր համով պոմիդոր էր, իսկ որ արդեն պոմիդորը ավելի շատ է քանստե, դե գիտեք էլի Ամերիկայից գալի պատմում են, որ ոնցո պլասմաս էլ մի ասենք էտ սուպերմարկետում դրած է իմաստը, որ երկար մնա, դե Եվրոպայում էլ մի բան չէր մեր մեջ ասես, դե երևի կան հատուկ խանութներ, որ ես մեր Սետկայի պամիդորից ծախում են վսյոտըքի, դե կանք ասենք տում, այս լիքը բանն է իլ ասել, ծխելուց կասես պամիդորան ուտենք, խմենք ու գնանք տիկիտ, անայդ բաց պիս փոխվեց իղանակ ինչ ուչ, շատ փոխվեց ուչ թե, քամի, ամպամեց, երևի փակ տեղը նստենք տիկին եմ այի հետ, շինարար լվովյան փոց ու գնում ենք հանդիպման, կնես նա, 620, մի ռոպե անայ ջան, մենք ամսատիվը ստույգ չասեցինք էսօր, ամսի 22-ն, 22-ն, այո, բայց ես նույնիսկ ոտանավորը բանի, երկիր խոսքեր ասեցինք, ոտանավորի տեսքով, հա հիշում եմ, բայց հլը հաստատ չէր, հլը Կիև բամբիլի, նաս ակրուժիլի, շտո ազնչալը ոյնա, խես Կիևի վրա գալովի է, մի հատ են կոմից արձակվեցին, հիմա էլ էս կողմից մի խոսքով, այդ արդեն երևի երկրորդ կուպլետն ես, հա ասում, կոմետներ կարդացի, մի քանի հատ նորերը կային, Սաշայի կոմենտը շատ հուզեց, հուզիչ էր, երեսին, չես կարդացե դու, հա դու ճաշով էիր, ես բաղաց, նորա գրե, հա, գրելա Գարեգինին Լարիսային ողջունումը, ու ասմա մի քիչ նախանձեցի, որ նստացեք Արմենյան այդ հետ Երևանի փողոցներում, շատ կուզենայի ես էլ նստեի տենց, բայց ասմա 30 տարի չեմ եղել, հա, ու մի տեսակ ոնց որ ասենք Հարազատտուն գաս ու ընդեղ ուրիշ մարդիկ ապրեն, չնայաց ու լավ մարդիկ, բայց անտանութ էլ իր ոնցոր, կաղաքն էլ դեր ինչ-որ փոխված ու ինչ-որ տեղ, մի խոսքով հասկանալի է, Սաշա ջան, անկեղծ ասեմ, այդ իմոտ իձիե վիկսա, անաց նկարենք, որ մարդիկ հնարավորին չապ բացակայությունը չզգան, դե չզգալ հնարավոր չի, բայց գոնե մի քիչ-քիչ զգան, ու շատ ոգևորվում, երբ որ մերոնցից մեկը ասում է, քաղաքը մեր բարեկամից լավ գիտե, ասեցի ստեղ ես բանը կա, ասես այդ որտեղից գիտես, այտենց, բայց ոնց որ ասում են Վալկով Բայացը Վլես Նիխաձից, բան չկա, հեկեք Սաշա, հեկեք, հետո Ստեպանկա չէ, ձիժուրնի պա Երևանում, մենք շատ ուզնենք ձեզ հանդիպել, տեսնել, իհարկե, մի հատ Արմինեի կոմենտին էլ մի բան ասեմ, Արմինե ջան էլի ֆրանսերեն ասաց, դու դրբիստակ ընգար, դե ինչ անենք, մոտիկ մարդիկ, գիտես առաջինն են, տուժում միշտ, հա, իդեպ ասեմ, որ Արմինեն են, իմ որակլուչ աղջիկն է, իդեպ, հա, Արմինե ջան, նայի, ուրեմն, հիմա մի հատ ինչ-որ զզվելի խելոք բան եմ ասելու,
ամպերեք, կանտի էչի կան, թե մարալ չգիտեմ, հարգվածներից մեկնա փիլիսոփայության մեջ, ինչում նա ուրեմն սկզբունքը, ասմա միշտ վարվի նենց ասմա, է մարդ հաճախ չի իմանում, սենց վարվի ճիշտա, թե նենց վարվի ճիշտա, ինքը ուղեցույց է առաջարկում, ասմա պատկիրացնու, եթե սախ տենց վարվեն, ոնց որ դու հիմա ուզում ես վարվես, լավ կլնի թե վատ, եթե գտնում ես լավ կլնի վարվի հանգիստ, դե հասարակ օրինակ բերեմ, ասենք աղբը վերեսկալում թափում ես այստեղ օրինակ, կամերան անջատվեց, հիմա չգիտեմ որ ռուպեին անջատվեց, ոգևորված, օրինակ աղբը, եթե գցում ես ու մտածում ես, եթե բոլորը իմ նման գցեն, ինձ հաճելի կլնի, չէ, ուրեմն ես էլ չեմ գցի, վերջ, հիմա այդ երկար բարակ պատմությունը խի ասեցի, անայդ, չեմ ամ, կարդացել ես Արմինեի կոմենտը, ինքը սենց մի հատ բանա գրում, ասմա չեմ ուզում ճշտի դեմ գնամ, ասեմ, որ կոմենտները չեմ կարդում ուրիշների, բայց ուզում եմ ուղակի կիսվեմ մերոնց հետ, հիմա նայ Արմինե ջան, ըստ Կանտի հետ էթիկայի, եթե դու չես կարդում, ոչ մեկը չկարդա, քեզ հաճելի կլնի, որ ոչ մեկը չկարդա քո կոմենտը, բնականաբար չէ, դրա համար դու պետք է ուրիշներին կարդաս, լավ, շատ ինչ-որ դասախոսություններով զբաղվեցի, կներեք, մեր Արտուրից շնորհակալ եմ շատ, Twin Pixer, ոնց էր, իմի նոր անունը, Արտուր Վարդանյանը, Արտուր Վարդանյանը ասեց, հեսա նաև ով ինչ հարցերը տվել պատասխանեմ, Արտուր, բոլոր 7 տարվա ընթացքում, թե վերջի, այմար վերջին է, ոչ մի բան չի պատասխանեմ, մի բաներ ասեց էլի, ես կո ասեց, մի բաներ հարցրեցի, հերդ, անայդ մեր տուն գնալում, ես չգիտեմ, ես ժամերին միշտ է լսընցան, ես նայում է ուշադիր, ոչ մի տեղ չկար բան, ավարյա, շատ հավանեցի, որ Ալիսանելը նկատել ու գիտի, ասս ցանկացած մայրից զգումա Կալյասկայի համար, հա, շատ լավ էր, դուրս եկավ, Ալիսայի մոտ էլ ուրիշ պրոբլեմ էր, տեսար, ինքը ասեց գալը դժվար չի, հետո հետ գնալն է դժվար լինելու, հետ ձևի, հա, ես կարելի էր մտածել, որ գալ կարելի է, приехать можно, но вот вернуться тяжело. Не обратно вернуться. Ах, ты накатилась, эндмишт гал, э? Че, инстված որ գա, ստեղ այնքան լավ կզգա, իրան հավես չի ունենա հետ գնալու. Իսկ ես այդպես մտածեցի. Ալիսա, տենում եք ձեզ, երկու ձևի մտածեցինք. Բայց եթե դժվար չի, մի հատ ճշտում մտցրեք. Ով է, ես չեմ կասկածում, որ Անահիտներ ճիշտ է արկել, բայց ամենայն դեպս, դե դու ոնց որ միշտ լավատես, լավ վարիանտով ես, իմիջայլոց այդ լավատես, վատատես, գիտեք, մի հատ շատ հետաքրքիր մոմենտ եմ նկատել, կիսվեմ կարող ձեզ էլ հետաքրքիր լինի, ուրեմն նայեք, հայր, մարդ, որը գործով է զբաղված կոնկրետ, դեկուզ ամենահասարակ գործը վերցնենք, ասենք Անահիտը տունն է հավաքում, հա, Պելիսոսը անում բանել է, ինքը ասում է, որ ինքը լավատես չի, բայց այդ Պելիսոս անելուց դուք պետք է տենաք ինչ լավատեսությամբ է ինքը այդ գործը անում, էլի, ինչ եմ ուզում ասեմ, գործ անող մարդը բացառվում է, ամենայն դեպս գործ անելու պահին այդ ժամանակ, բացառվում է, որ ինքը լավատես չլնի, ուրիշ ձևի գործը հնարավոր չի անել, գործ անող մարդը, հիմա քեզ երկրորդ օրինակը բերեմ, անայդ, կտենաս, որ ճիշտ եմ ինձ թվում է, քո եղբայրը, ինքը շատ հայտնի էր, նույնիսկ ինքն էր ասում իր մասին, որ ինքը պեսիմիստ է, օպտիմիստ չի, ասում է, չեն կարա սաղ օպտիմիստ լինեն, ես այդ ձևի եմ ինձ հանգիստ թողեք, բայց դու հիշում ես ինքը ոնց էր աշխատանքին վերաբերվում, դու կարաս այդ աշխատանքի իր
աշխատելու պահին իրա մասին մի վարկյան մտածես, որ ինքը պեսիմիստ է։ Ինչ պլաններով էր լցված այդ կաֆեդրան, այդ երեխեքը, այդ իրա սերը, մի խոսքով հասկացաք, հա՞։ Այդ պեսիմիզմ գրեց նոր, ես չգիտեմ։ Հա։ Դեսոր այդ պեսիմիզմը կարելի է փոխարինել անգործության, անգործություն խոսքով, էլի։ Այսինքն ինքը խոսքից ծնված ինչ-որ երևույթ է, կյանքում ինքը մի խոսքով խճճվեցի արդեն, դրա համար սուս մնամ։ Ես էր կորը դղանքտատ։ Սոխակ եմ կտրել։ Պիլիսոպայական մտքեր ենք ես։ Հա, դեք են անգիչ կրտոտել անայիսես։ Անձրևն է կատ կտած, սարկեց լրիվ զզվելի տեսք, ես երկու օրը անպայման գնանք լվանք։ Հետաքրքիր չէ, որ աբոգան փողոց չենք հասցնում։ Հա, սովորը վազքի մեջ ենք։ Սովորը վազում ենք ու էլի քիչ է։ Աբոգան Սայատնով անկյուն, հասկացաք, Փարիզյանի մոտ տեղ չեղավ, ապարդյուն անցանք։ Ես ինչ էլ վարդերը շատացել են այս անկյունում Մոսկվայից։ Բացվել են, էլ է։ Արտեզում վարդը բացվել։ Արտեզում մեծված։ Մի վարդ տեսա, ոնց է մողացել։ Մետ ուրիշ օպերայացում է։ Սենց ժողովուրդը հավաքվում, սպասում է, բայց մենք ինձ թվում է ավելի շուտ կգնանք, հա, ները բացվեց։ Կներեք։ Ի տարբերություն մեծերից, մեկն է ստրվռալով, մեկ թևերը թափտալով, մեծերը սաղմի ձև են մանգալի։ Այ-այ։ Արեց դուրս է կղա։ Հա, լավ է էլ է, դուրսը հանգիստ կնստենք, ես արդեն մտածեցի անձրև կլնի, չենք կարա դուրս նստենք։ Հասանք Տերյանի հետ խաչմերուկ, նրա պատտվենք էլ ինչ անենք։ Տեքրեցինք Տերյան, Գրուբսկայի դպրոցում, Նիկոլ Աղբալյան Գագուին Սվետային ողջույն, Հասմիկ Արմիկին ողջույն, ու մեր նոր ծանոթուհին էլ ողջույն, Մանսուրյան Լիլիթ էր կարծում։ Այո, Լիլիթ էր, հա։ Ողջույն։ Ողջույն։ Ես լուսերը կան մարը։ Հա, ես չհասկացա, ես այն վերևից պլանի գլխից զարմացա, որ լուսերը վառված են։ Հա։ Ինչ է պատահել։ Փողերը շատացել են։ Ու թեքվենք Մոսկովյան։ Ստեղ արդեն անպայման պետք է կանգնենք, որտեղ 15 րոպե մնաց, ուշանալ չի կարելի ոչ մի դեպքում։ Ես լույսը ոչ մերնա, ոչ իրացնա։ Որտեղ չեղավ, քեզ պետք է իջացնեմ Փարիզյանի մոտ, անհետ ես էլի պտտվեմ, թափառեմ Երևանի փողոցներով։ Սոսկալի վիճակ։ Լավ, ամջատեմ, լավ կենտրոնանամ։ Պուշկինսկի դպրոցը արդեն 24 ժամ կլնի, չենք տեսել, անհետ։ Вообще с района сам чужам չենք տեսել։ Անենց էի կարոտե դպրոցս։ Ա Քիևսին։
ու դեպի Աբովյան։ Այստեղ արդեն երեկ եղել ենք, իմաց չունի։ Իմիջալս էլի Սաշան միտս ընգավ։ Սաշա ջան, ինչ որտեղ մենք էլ ենք այդ վիճակում, որտեղ շատ մոտիկ մարդիկ գնացին ու քաղաքը մի մոմենտ լրիվ օտարել ինձ։ Հա, հա։ Հետո կամանց կամանց այս հաղորդումն էլ ահագին օգնեց։ Մի տեսակ հետ եկանք։ Շատ լավ ընկերներ գնացին։ Ու ոչ մեկը հոժար կամքով չի գնացել իհարկե։ Դրա համար ես մեկ-մեկ շատ վատանում եմ, նեղանում եմ, որ գրում են այդքան սիրում եք, եկեք ստեղ ապրեք եւ այլն, այդ անիմաստ ինչ որ խոսակցություններ են լրիվ։ Սերը իր հերթին, հանգամանքները իր հերթին։ Այդ մենակ չհասկացող մարդը կարա տենց բան ասի։ Դա իմ հաստատ կարծիքն է։ Հելի Փարիզյանում ենք, տեսակ անձրևի վտանգ կար, դրա համար ընդեղ չնստեցինք էսօր, բայց նկարահանման համար իհարկե ընդեղ հարմար էր ավելի, ստեղի երաշտությունից հեռու ենք, լինում էդ ժամանակ։ Մերոնք ստեղ են նստած, եկեք է դերսից գնամ, տիկին Էման ճիշտ ասած շատ երկար զրուցեցինք, շատ հետաքրքիր բաներ պատմեց, շատ-շատ։ Դե իմ մամային էլ գիտեր ինքը, մի կուրսից էին, ես հիմա մոտենամ, ասեցի եթե հոգնացեք, ոչինչ կարակ չզրուցեք, ասես դե մի ցանկություն կասեմ ուղակի։ Ահա։ Ողջույն։ Ողջույն։ Իմ սիրելիներ, ես շատ եմ սիրում։ Ու երազում էի ձեզ հետ հանդիպել։ Մենք բաբշի չենք, դաժը պատկերացնում, որ կտեսնեմ ձեզ։ Ինչ զգացմունքներ եմ ունեցել ես այնտեղ։ Երևանը դուքցից եք տալիս չտեսնված։ Բնական, չէ՞։ Այո, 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 նենց որ համայն աշխարհով երազում են վերադառնալ Երևան։ Որտեղ հնած կարոտից են, չգիտես ինչ են ուզում, մարդիկ են կարոտում են շատ Երևանը, շատ-շատ են կարոտում, ես էլ կարոտում էի ու… Վերջի անգամ ես եք եղել։ Ես վերջի անգամ եղել եմ մեր այսպես ասած բարդպնի ռևոլյուցիայից հետո։ Հա՞։ Այո։ Այն ժամանակ դեռ շատ լավ էր դրությունը, պատերան չկա, ինչ լավ էր, ժողովուրդը երջանիկ, կովիդը չկար, նաման ավանդակ էլ չկար, այո, այո, ինչ ցանկություններս միայն այն է, որ մեր ժողովուրդը ապրի լավ, երբեք պատերան չտեսնի, երբեք, այո, երջանիկ լինեն մեր հետո մեծ կրթություն ստանա։ Հա, կրթությունը ամենակարևորն է, երբ որ ժողովուրդը դա պատ հասկանա, դա է ապագան մեր երկրի, կիրթ մարդիկ։ Ու ես ավելացնեմ, ոնց որ ասենք երեք Գարեգիններ պատմում, ինչ տղա ունի եւ այլն, Տիկին Էման էլ շատ լավ տղա, աղջիկ, բոլորը շատ ուսում ստացած, շնորհքով։ Իմիջայլոց Տիկին Էմայի թորնիկը, չէ, հա, թոր տղան ունի, իսկ Տիկին Էմայի թորնիկը, ասինքն տղայի տղան, ստեղ Երևանում ապրում, չէ, Տիկին Էմա։ Ինքը տենց ինքնուրույն որոշեց ու եկավ Երևան։ Արցախ էր երազում գնալ։
Արցախ էր երազում գնալ։ Այո, երկարաճիտ որ գնա Արցախում ապրի, այնտեղ եւ ամուսնացավ Արցախից աղջկա հետ, որը Ստեփանակերտում էր, ավարտել է այստեղ Երևանում, Արևելյան բազին։ Հա, ձեր թորնիկն էլա, չէ՞, Արևելյան բաժին ավարտել։ Մեծ թորնիկ, այո, մեծը։ Հա։ Անահիտիս աղջկաս կողմից մեծ տղա ունի, մեծ տղաներ, ես թորնիկ ունեմ 22 տարեկան։ Ծորնի։ Ծորնիկ ունեմ, աղջկաս թոր տղայի տղան։ Երկու ծորնիկ ընտեղից ունեմ, հիմա մի ծորնիկ եմ տեսել։ Հա, այդակ տեսակ ձեր ծորնիկ։ Այո, միջ տեսնված էյակ, միջից տեսնված էյակ։ Նորա չէ ծնվել, տիկին է նա։ Չէ, չէ, արդյունքը Միրոպե, ձեր տղայի թորը, նոր չի ծնվել։ Նոր ա ծնվել, բայց 8 ամսեկան է արդեն։ Հա, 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 հա։ Ձեր թորը ձեզ բերեց, Կարենը, չէ, իմաստեր։ Շատ-շատ հաճելի է, Անահիտը ճիշտ ասաց։ Շատ երջանիկ եմ Անահիտին հետ նստած, նրան շատ-շատ եմ հավանում։ Բայց ես ինչ երջանիկ եմ։ Դու քիանալի մարդիկ եք, ձեր հմայքը, ուղղակի մարդկանց ես տեսնում եմ, փողոցում ինչպես են ձեզ ընդունում։ Եվ կոմենտերի մեջ ինչքան շատ լավ բաներ կա գրված ձեր մասին։ Ես Արմենին ասել եմ, այդ հաղորդման շնորհիվ մենք շատ բարեկամներ ունենք ընկաշխարում։ Այո, այո։ Ինչքան շատ մարդկանց հետ լավ մարդկանց հետ էլի շփվում։ Ես Արմենի ձայնը որ լսեցի, իմ երկուր ձայնն է։ Հա, դուք ինձ ասում եք։ Ես այդպես մտածեցի, որ ես պետք է տեսնեմ դա ով է։ Ես տեսա եւ հիացա, որ իմ ընկերուհու որդին է, այսպես հրաշալի մի հրաշքին ունի։ Շատ ուրախ եմ, որ ձեզ տեսել, ձեզ հետ հարազատացա ու այդ։ Դե կնոջս մամայի բանով եմ ընտրել, դրա համար է տենց լավը։ Չէ, մամայի օրինակով։ Պապադոբիո, էլ է։ Պապադոբիո, դա։ Այո։ Իմի ջալուց կներեք տիկին եմ, մի հատ շատ հետաքրքիր բան ասեմ ձեզ համար, ժողովուրդ։ Այ տիկին Էմայի եղբայրը, Վանցետը, որը ասում է նման ինձ ձայնը, Վանցետը պարզվում է Կարապի լիճը ինքն է։ Կարապի լիճը ինքը, ընդհանուր առմամբ առաջի ցայտաղբյուրը։ Ցայտաղբյուրը։ Այո, ցայտաղբյուրը։ Այո։ Բոլոր լճերը, ինչ որ նոր են եղել այդ ժամանակ։ Հա, շատ խարիզմատիկն է մարդ ա եղել ինքը։ Չնայած ինքը ռեժիսոր էր, չէ՞։ Ունի նկարներ։ Վանցետ Դանելյան։ Այո, այո։ Դե այդ այդքան ճանաչում։ Մերսիքը ինքն է մցրել լինոր աշխարհ։ Հա, մերսե Հովանեսյանի մասին է խոսքը։ Նիվեստա Սևերոյի մասին է խոսքը։ Դե այսքան որ ասել ենք, մեկ էլ ասեմ, մի անգամ եթե հիշում եք, ես հետաքրքիր պատմություն պատմեցի Խորենացի փողոցով, որ գնացինք Տիկինեմայի տունը, որտեղ ինքը ծնվել էր, երևի, հա, Տիկինեմա։ Ու իր հոր մասին պատմեցի, շատ հետաքրքիր անձնավորություն էր, ու Բաղրամյանի հետ կապված պատմությունը, եթե հիշում եք, այ Տիկինեմայի հայրն էր, որ շատ ուզիչ պատմություն էր, ես կարդացի, տենց ու գնացել են, նեղացել են շատ պիս Տեր Պետրոսյանի տարիներին, չէ՞, տիկին եմ ձեր, ձեր աղջիկը գնաց ընտանիքով, որտև ամուսինը շատ լավ ստեղ աշխատող մարդ էր, չգնահատվեց, տենց նեղացած… Նշան Աջեմյանին շատ հեղը գիտեն, կարող եք նշել։ Նշան Աջեմյան… Այո, Հայեմ բարեգործական ֆոնդը։ Ֆոնդը, այո։ Այդ ֆոնդի տնօրենն է հիմա Նշան Աջեմյանը։ Այո, տեսեք։ Համերգը կադանսի ինքնա, չէ՞, կազմակերպել էլի բարեգործական համերգ։ Այո։ Ավելին ասեմ, Տիկինեման բլոկի դպրոցում շատ երկար տարիներ աշխատել է ու հիմա այ
նշաննել իր աղջկա ամուսինը, էլի բլոկի դպրոց, մի խոսքով լոսում կան ահագին աշակերտներ, բոլորը տիկին եմ այ աշակերտներն են, ու շատ հուզիչ պատմություն էր նշանը Աճեմյան, տիկին եման ասեց արի մեր բլոկի դպրոցին օգնենք, տիկին եմա դուք երևի ավելի լավ հա կպատմեք, թե ես հակիրճ ասեմ, հա հակիրճ ասեմ այդ ծանր տարիներին երեխաների համար ուտելիքներ էին կազմակերպել, որ կերակրեն։ Եվ հագուստներ։ Որոշեցին հենց կոնկրետ երեխաներին հագուստով, ուտելիքով, դասատուներին մարտի 8-ի նվերներ եւ այլն։ Սենց չեն մոռանում մարդիկ, մնում են լրիվ երևանցի, շատ աշակերտներ կան բլոկի դպրոցի, շատ կան, շատ, լոսում, համարյա, ինչպես ասում, մի 100 աշակերտ լինի ոս, մեր դպրոցին անավարձ, այո, դե ուրեմն Էմա Խուդավերձյան, անգլերենի դասատու, այո, տիկին Էմա, շատ ձեզ շնորհակալություն, մենք իհարկե հանդիպումը կշարունակենք, բայց մեր ոնց հրաժեշտ տանք, որ մենք արդեն հանգիստ շարունակենք մեզ։ Մեր ժողովրդին ես շատ սիրում եմ, ցանկանում եմ նրանց միշտ, ինչպես ասեմ, պատերազմներից շատ հեռու լինեմ, այո, մաքուր երկինք գիտակ ապրեմ և լավ ապրեմ, որպեսզի գող լինեմ, արժանի է մեր ժողովուրդը դրան, խելոք ժողովուրդը, շնորհքով շատ, ստեսյուն ձեզ, ստեսյուն ձեզ, Ժամը 10-ը, մենք արդեն շարժվենք։
Never mind, I'm pleased, I'm here at all. Ահ, կճացավ ժողովուրդը։ Շարժվեցինք։ Ահ, շատ հաճելի երեկո անցկացրեցինք, շատ հետաքրքիր էր։ Շատ-շատ էլ ջեր հեղեղից պատմեց տիկին Էման, ոնց էր իրանց սպատվալից կանյակները դուրս էին եկես աղբակով լողանում էին, հարևանները ուրախացել էին։ Բակից դուրս գանք Տբիլիսյան խճուղի, մեր տիկին Էմային տուն տարանք, ես ուզում եմ երկու բան ավելացնեմ, հայր, ուրեմն տիկին Էմայի աղջկա ամուսինը, որ ասեցի, նշան Աչեմյան, ուրեմն ինքը այդ ֆոնդ կա, երևի Հայ Էմ, այսինքն Հայաստան Ամերիկա Charity Foundation, նշան Աչեմյան, կարակ Facebook-ով գտնեք, ընդեղ ամեն ինչ պատմած է, ինչով են զբաղվում, ինչ են անում, ու տիկին Էման ասեց, որ հիմա ստեղա նշանը Աչեմյան, պարզվեց ինձ էլ Անահիտին էլ Facebook-ում ընկերա, իհարկե Անահիտը գիտեր, ես գաղափարություն էի, որ ընկերա մեզ, մենք էլ կնայենք, Գյումրիում հիմա կազմակերպել են մրցումներ, դյութազների, ասենց ասես տիկին Էման, ուժային ինչ-որ բաներ են էլի, վարժություններ, հա, մրցույթներ, իրանք նախատեսել էին 12 հատ Գինեսի ռեկորդ խփեին, խփել են 17 հատ, ասմա նշանը ուղակի հիացած էր, ասմա ինչ լավ երիտասարդություն ունենք, մի խոսքով, այդքանը, ընդեղ շատ-շատ բաներ կա, կարող է ընթացքում հաղորդման վաղ հիշենք, անընդհատ իհարկե կհիշենք մենք տիկին Էմային, մենք էլ հրաժեշտ ենք Տբիլիսյան խճուղի, շատ լավ հանդիպում էր, շատ հաճելի էր, երեք ժամ նստեցինք, լավ մնաք Հայր ջան, ստեսություն ձեզ, եկեք հանդիպենք, միշտ առողջ լինեք, տենց համարցակ մի ասանա, այդ գիտես մեզ ինչքան դժվար է ամեն հանդիպումը տրվում, հիմա դու իհարկե մի հատ կինո կնայես, կքնես, ես ժամը 4-ին, հիմա որ ժամը 4-ին ելնի, հա, հետ էլ կա, բարեկամներ տեսնելու, հետո ես կեզ ասեմ, ես ամառվա սեզոնին ինձ թվում է շատերը կգան նենց բանը, որ ասենք մի 15 օր էլ միտեղ հանգստանան, Դիլիջանում կամ Սևանում, իհարկե, հետ էլ է շատ ճիշտ, առողջ եղեք և խաղաղությամբ, այո, դե վերջ։